Նորի եթերում հայ պերսոնան է, ծանոթանանք այսօրվա իմ հյուրի հետ։ Այսօրվա իմ հյուրը գրական աշխարից է։ Տեղի տալով հայրիկի հորդորներին, որ աղջիկը բժիշկ դառնա, թողեց գրիչն ու դարձավ հոգեբան, բայց միշտ չէ, որ կարողանում ենք փոխել ճակատագիրը, խմբագրել կամ ջնջել այն, ինչ երկնքում մեզ համար որոշել է աշխարհի գլխավոր ստեղծագործը։ Սոնա անունով աղջիկը, որն այսօր հայ պերսոնայի հերոսն է, մի օր որոշեց դարձյալ ձեռքը վերցնել գրիչն ու դառնալ հայ պոեզիայի քնարներից մեկը։ Գրում է այն ամենի մասին, ինչ զգում է ոչ միայն ինքը, այլև յուրաքանչյուր մարդ, որը կկարդա հեղինակի տողերը։ Աշխարհին մանկան աչքերով է նայում, ինչու մանկան, որովհետև երեխաների աչքերը միշտ ուզում են բարին տեսնել։ Նա Սոնավանն է։ Սոնա Անուշավանի տեր Հովանիսյան, հայ բանաստեղծուհի հրապարակախոս բժիշկ, ավարտել է Երևանի բժշկական ինստիտուտը, 1978 թվականից ապրում է Կալիֆոռնիայում, ամերիկյան համալսարանում ստացել է կլինիկական և հոգևոր հոգեբանական մագիստրոսի կոչում, հեղինակ է քնարախոհական բանաստեղծությունների, արժանացել է Հայաստանի մշակույթի նախարարության ոսկե մեդալի, ինչպես նաև հեղինակ է բանաստեղծական 5 ժողովածուների, թարգմանվել է ավելի քան 10 լեզուներով։ Եղել է Եղիցի Լույս գրական մշակութային ամսագրի հրատարակիչ խմբագիրը։ 2006 թվականից Նարցիս գրական գեղարվեստական մշակութային հանդեսի հիմնադիրն է, գլխավոր խմբագիրը։ Արժանացել է Սփյուռքի նախարարության ոսկե մեդալի, ոսկե ծիրան կինոփառատոնի հուշամեդալի, Կալիֆոռնիայի առևտրի պալատի կողմից սահմանված կինը գրականության մեջ 2013 մրցանակին, Սանկտ Պետերբուրգի հոգևոր մշակութային կազմակերպության հուշամեդալի և հայրենական ու ամերիկյան գրական մշակութային այլ մրցանակների պարգևների դիպլոմների։ 2013-ին Սոնավանը հայապահպանության գործում ներդրած ավանդի համար պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Մովսես Խորենացի մեդալով։ Հաղորդման ընթացքում Սոնավանը հնչեցնում է այնպիսի մտքեր, որոնք վստահ եմ սիրով և ուշադրությամբ լսելու եք։ Բարև ձեզ, Տիկին Սոնա։ Բարև։ Շնորհակալ եմ հաղորդմանը մասնակցելու հրավերն ընդունելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ հաղորդման հրավերի համար։ Տիկին Սոնա, ինչի մասին է ձեր առաջին բանաստեղծությունը։ Իմ առաջին բանաստեղծությունը ես գրել եմ դպրոցական տարիներին և մեր դասարանի ուսուցիչներին էին նվիրված հիմնականում, ավելի ֆելետոնային բնույթ ունեին, նպատակը ավելի շատ հումոր անելն էր, քան բանաստեղծություն գրելը, անկեղծ ասած, բայց գրել եմ բանաստեղծություն որպես այդպիսին, իմ կարծիքով բանաստեղծություն հորս մահվանից հետո։ Ես այդ ժամանակ ընդամենը 18-19 տարեկան էի և արդեն սովորում էի բժշկական ինստիտուտում և հորս մահվանից հետո ցանկություն առաջացավ ինչ-որ մի այդ տարածք գնալու, երևի այդտեղ էր, որ ես գտա բանաստեղծությունը որպես այդպիսին։ Իսկ արձակ միշտ գրել եմ, միշտ սիրել եմ գրել և հայրս միշտ խրախուսում էր գրելը, փրկության պես մի բան էր, տանը եթե մի բան էինք ուզում, որ լիներ, դրանով էինք կարողանում ուշադրություն հրավիրել մեր վրա, հույրիկներով մրցում էինք, թե ով ավելի լավ կգրի այս մասին կամ այն։ Միշտ խրախուսվել եմ այդ տանը կարդալը և գրելը, բայց որպես բանաստեղծություն, երևի առաջի բանաստեղծությունը հորս եմ նվիրել, հիշում եմ նույնիսկ տողերը, որ ինձ վարժեցրել ես հեքիաթի հայր, ուր ես պիտակ ձին, ասպետով, որ պիտի գար, տեսնում եմ, որ աշխարհը հեքիաթ չէ, բայց դու չկաս, ես չգիտեմ ինչպես անցնել այս ճանապարհը, այս թեմայով մոտավորապես ես բերանացի ոչինչ չեմ հիշում իմ բանաստեղծություններից և սա նույնպես չեմ հիշում լրիվ, բայց գիտեմ, որ նվիրված էր այդ կորստյանը, որի հետ չգիտեի, թե ինչպես վերաբերվել, դեռ իմ առաջին կորուստն էր անձնական։ Ծնողներս 5 զավակ ունեին, սակայն Սոնան տարբերվում էր բոլորից իր հատուկ զգացողություններով։ Նույնիսկ հայրս միշտ կրկնում էր, որ այս աղջիկը բառի նկատմամբ հատուկ զգացողություն ունի։ Եթե մենք ընկալում ենք բառը իմաստով, ինչ-որ հուզական աշխարհով, նա զգացողությունը լրիվ տարբեր էր, գույներ էր տալիս բառերին և արտահայտում էր իր հույզերը շատ յուրահատուկ ձևով։ Այդ առումով շատ նպաստել է հորս վերաբերմունքը, նա կարծես ներարկել է նրա մեջ սերը դեպի գրականությունը, ինքը շատ գրականասեր լինելով հանդերձ,
միշտ խաղեր է կազմակերպել ինտելեկտուալ խաղեր փոքրիկ երեխաների համար, որի մեջ Սոնան շատ լրջորեն էր վերաբերում այդ խաղերին, մենք դա անկալում ենք որպես խաղողակի, իսկ նա որպես ինքնահաստատում, բարի ճանաչողություն, յուրահատուկ ընկալման ձև. Եվ դա նպաստեց, որ նա հետագայում սկսեց գրել և չնայած այդ ուղությամբ չգնաց. Նա գնաց բժշկական ուղությամբ, քանի որ դա հորս ցանկությունն էր, քանի որ հայրս կարծում էր, որ մարդ պետք է ֆինանսապես ինքնահաստատվի, նոր անցնի իր նախասիրություններին, եւ նա ընտրել էր դա այդ մասնագիտությունը Սոնայի համար։ Ինչի մասին է այսօր ստեղծագործում Սոնավանը։ Միշտ գրասեղանի մոտ հայտնվել եմ ոչ թե անկախ իմ կամքից, այլ որովհետեւ չէի կարող չանել։ Ինչ-որ մի բան անհանգստացնում է և կարծես դրանից ազատվելու և համար է, որ մոտենում եմ գրասեղանին, երբեք չեմ ունեցել այդ ինչ-որ մի բան գրելու համար կամ կոնկրետ ինչ-որ թեմա մտքիս մեջ, ինչ-որ բան ներքուստ ինձ անհանգստացնում է և դա կարող է լինել ամեն բան, կարող է լինել առօրյա, ինչ-որ հոգս, կարող է լինել մահվան, սիրո հետ կապված ինչ-որ հարց, ինչ-որ անհանգստություն իմ մեջ։ Բանաստեղծությունը երբեք չի եղել ինչ-որ բորձողություն, որը ես պետք է անեմ, այսինքն դա մի ինքս ինչ ճանաչելու փորձ է նախ եւ առաջ, հասկանալու իմ էմոցիաները, ինչու եմ այդպես մտածում, ինչու եմ այդպես զգում, արդյոք շատերն են ինպես զգում, թե սա ինձ համար է միայն յուրահատուկ այս զգացողությունը, եւ ինձ համար մինչ օրս ամենամեծ հաջողությունը այն է ընթերցողի կողմից, որ ընթերցելու ժամանակ կարծես մտածում եմ, որ այ ես էլ եմ այսպես զգացել, բայց երբեք չեմ մտածել, որ սա կարելի այսպես արտահայտել այս զգացողությունը կամ այս միտքը, ինձ միշտ թվացել է, որ միայն ես եմ այդպես զգում, և հանկարծ հասկանում եմ, որ ոչ, միայն ինքը չէ այդպես զգում, և ես կարծում եմ, որ սա բանաստեղծության կողմնակի ազդեցությունն է, հաճելի կողմնակի ազդեցությունը, որովհետև չկա ավելի մեծ երջանկություն գրողի համար, քան այն գիտակցությունը, որ իր տողով փրկվել է ինչ-որ մեկը մի պահ, զգացել է իրեն, կարողացել է հաղթահարել մենության վախը, որովհետև մահվան վախից հետո մենության վախը մարդու ամենամեծ վախն է, առանձնացված սպիտակ ագրավի կարգավիճակը, իսկ երբ մարդը կարդում է և հասկանում է, որ միայն ինքը չէ այդ զգացողության մեջ, այդ կորստյան մեջ, այդ ցավի մեջ, նույնիսկ այդ երջանկության մեջ, որ դա մարդկային է, զգում է իր շարունակականությունը քարանձավից մինչև այսօր, դա գրողի համար մեծ հաղթանակ է, իսկ ընթերցողի համար մեծ նվեր կարծիքով։ Եթե ոչ, ես թեմաներ չեմ ընտրում ընդհանրապես, գրում եմ այն մասին, ինչը այդ պահին ինձ անհանգստացրել է, չունեմ թեմաներ, իսկ թեմա, եթե այդպեսին կարելի ասել, ինձ համար իմ ոգևորության և իմ հուսախապությունների միակ առարկան մարդ արարածն է, մարդ արարածը իր աստվածային վեհությունների պոտենցիալի անսահմանության մեջ և իր դիվային, անասնական եսի պոտենցիալի անսահմանության մեջ, որ վախ է պատճառում, և ինչպես կարելի է վերահսկել քո մեջ ապրող վայրենուն, կենդանի չեմ ուզում ասել, որտեղ կենդանիները շատ ավելի բարոյական են շատ հարցերում, քան մարդը, վայրենուն, մարդու մեջ ապրող վայրենուն, ինչպես կարելի է վերահսկել, չէ՞ որ մենք կարողանում ենք կրկեսում վերահսկել վայրենի կենդանիների շարժումներն ու արարքները, իսկ ինչու չենք կարողանում վերահսկել մեր մեջ ապրող դիվային իմպուլսները։ Կարծում եմ, որ մարդը, եթե քարանձավից այսօր ինչ-որ էվոլյուցիա ապրել է, ապրել է միայն այն պատճառով, որ անդրադարձել է իր տեսակին, հասկանալու համար, թե ինչպես կարելի է ճնշել կենդանական բնազները և զարգացնել աստվածային վեհությունները, քանի որ մենք մարդ ենք հենց միայն այդ պատճառով, որովհետև մենք ունենք բնազներ, բայց մենք ունենք նաև վեհություններ, որոնք աստվածային են, և մարդը միայն կարող է ճնշել իր մեջ գտնվող կենդանական եսի վրա և դուրս գալ հոգու տարածք, միայն այս սահմանը անցնելիս է, որ հնարավոր է հասնել հոգու տարածք, և հոգևոր մարդը կամ ընդհանրապես մարդը, ով տեղյակ է իր
եւ բնազդային եւ աստվածային էությունը իր ամբողջ կյանքի ընթացքում իր պայքարը պիտի լինի ինչպես վեր բարձրացնել աստվածայինը, ինչպես կարողանալ լինել նախ եւ առաջ հոգի մարմնի մեջ, քան մարմին, որը հոգի ունի։ Երբ իմ ձեռքն ընկավ իր բանաստեղծությունների դեռևս չտպված անտիպ գործերը, ես հասկացա, որ այս բանաստեղծուին հայտնի անհայտ է։ Եվ արդեն իդեպ առաջին անգամ բեմերից դեռ գիրքը այստեղ Հայաստանում չտպված, ես Սոնա Վանի ստեղծագործությունները մշտապես հնչեցրել եմ եւ հանրային ռադիոյով մշտապես մեր խմբագրության սիրելի հյուրն է եղել Սոնան։ Խորապես արդիական բանաստեղծ է, կարող եմ ասել միջազգային մասշտաբով, եւ պատահական չէ, որ Սոնան մշտապես մասնակցում է միջազգային պոեզիայի սիմպոզիումներին, երբեմն պատվավոր հյուրի կարգավիճակով, եւ մրցապես շատ բարձր մրցանակներ է շահում։ Կարելի ասել, որ Սոնավանը կարծես հայ պոեզիայի սահմանապահն է դրսում։ Սոնավան բանաստեղծուհին ունի շատ հարուստ հուզական աշխարհ, շատ յուրահատուկ մատուցման ձև։ Ես իհարկե քույրիկն եմ եւ շատ կողմնակալ կլինի իմ կարծիքը նրա մասին, հատկապես որ սկզբնական շրջանում ես եմ նրան ոգևորել։ Նա չգիտեր, որ ինքը լավ բանաստեղծուհի է։ Այս պատի տակերում ես գտնելով իր բանաստեղծությունները ասացի նրան, որ պետք է դիմես ավելի լուրջ տեղերի, որպեսզի կարդան քեզ։ Եվ այդ ոգեշնչումից հետո սկսվեց, այսինքն նախնական ոգեշնչումը եղել է իր հոր կողմից, հետագայում ես չգիտեի, որ այդքան լուրջ ընթաց կստանա նրա այդ հակումը, ես ինքս նկատեցի, իսկ վերջնական եւ ամենամեծ ոգեշնչողը եղել է նրա ամուսինը Նուբարջանոյան, որը հսկայական դեր խաղաց նրա կայացման ընթացքում։ Ձեր դեպքում, տիկին Սոնա, բանաստեղծությունն ավելի հաճախ ծնվում է ցավից, թե դրական զգացողություններից։ Գիտեք, ինչ, նույնիսկ դրական զգացողությունների ժամանակ կարող է ծնվել բանաստեղծությունը, եթե այդ դրական զգացողությունները փորձում ես դիտարկել մարդ լինելու դիտանկյունից, ոչ թե որպես ես իմ անձս լինելու դիտանկյունից, այլ ընդհանրապես իմ մարդ տեսակի խորքերից եմ, եթե կարողանում նայել նույնիսկ երջանկության պահին, սիրո պահին, ընդհանրապես որևէ սուր էմոցիայի պահին գրելու ցանկություն չի կարողան առաջանալ, լինի դա տխրություն թե ուրախություն, երբ մարդը հոգեբանորեն ներքաշված է սիրո մեջ, հատկապես որ ինքը շատ ինքնաբավ զգացողություն է, մարդը երբեք չի ունենում գրելու, իմ կարծիքով, ես իմ օրինակով գիտեմ, որ դա ապրելու ժամանակն է եւ սիրելու ժամանակն է, եւ մարդը երբեք չի փոխում, այսինքն կյանքը ապրելը սիրելը այնքան կարևոր վիճակ է մարդու համար, որ նա երբեք չի փոխանակի մեկ այլ արարքի հետ, ենթադրենք գրել կամ ինչ ուզում է լինի։ Այդ առումով նույնիսկ այրվող մարդը երբեք չի կարող այրվելու մասին գրի, երբ որ ինքը ցավի մեջ է ֆիզիկական, այսինքն պետք է դուրս լինես, բանաստեղծությունը ինքը իր մեջ ունի ժամանակ անցնելու, ժամանակից հետո ետ նայելու, վերհիշելու, վերապրելու եւ նոր գրի առնելու այդ ֆունկցիան։ Բանաստեղծությունը երբեք չի ծնվում ոչ ուժեղ էմոցիայից, որևէ ուժեղ էմոցիայի ժամանակ, ոչ սիրո, ոչ երջանկության, ոչ էլ դժբախտության, որտեղ դրանք պահանջում են քո ամբողջ էությունը, էության մասնակցությունը, իսկ բանաստեղծության ժամանակ ուշադրությունը գնում է ավելի շատ դեպի բառը, քան ոչ թե դեպի էմոցիան։ Եվ երբ որ բանաստեղծը գրում է, երբ որևէ պատճառով ստիպված է գրել, ընդհանրենք ուժեղ էմոցիայի ժամանակ, գիրը ավելի շատ ճիչի է նմանվում, քան չունի բանաստեղծության էլեգանտությունը, այսինքն ժամանակ է պահանջվում, որպեսզի բանաստեղծը մարսի ցավը եւ այդ ցավը ներկայացնի այնպես, որպեսզի դիմացի մարդուն տրավմա չպատճառի, այլ պատճառի հոգեկան իմացություն, ինչ որ նոր բանի իմացություն առանց դրա ֆիզիկական ցավին մասնակից անելու։ Դա ինչ որ արհեստավարժություն չէ, դա հենց այդպես էլ կատարվում է, որովհետև կարեկցանքը, օրինակ իմ համար, դա իմ 6-րդ զգայարանն է, ես ամեն բան զգում եմ կարեկցանքով,
ոչ միայն լեզվով որպես բանաստեղծու, այլ կարեկցանքը որպես զգայարան, որովհետև ինձ համար շատ կարևոր է, թե մարդը, իմ կողքի մարդը ինչ է զգում, ես արդյոք ավելի եմ ահագնացնում նրա ցավը, կորուստը, վախը, թե ընդհակառակ սփոփում եմ նրան, հույս եմ տալիս, որտեվ եթե ինչ-որ բան պիտի անեմ, ես միշտ նախընտրում եմ սփոփել, հույս տալ։ Սոնան մի հետաքրքիր երևույթ է, երբ որ տխուր ես կամ երջանիկ ես, անպայման գնում ես Սոնայի մոտ, որտեվ քո երջանկությունը ինքը կրկնապատկում է, տխրությունը տեմպես է վերացնում, որ գալիս ես տուն, ասում ես, «Էս ինչ եղավ հետս»։ Իր արտիստիկ բնավորությամբ ինքը կարող է այնպեսի մի հատ մի բան պատմի, որ դու քո հարցի լուծումը գտնես այնտեղ, կամ այնպեսի մի երաժշտություն դնի, կամ այնպեսի նա շատ հյուրասեր է, այնպեսի մի հատ սեղանկցի գունավոր, ոնց որ ինքնա տենց արտիստիկ էլի, որ դու լրիվ ուղղակի անջատվում ես, որ էս ինչ լրիվ ուրիշ հարցով է եկել իր մոտ։ Սոնան դե շատ արտիստիկ երևույթ է, արդեն երևում է իրանից, իր պոեզիայի մասին շատ են խոսել, ես իր պոեզիան նմանացնում եմ ոնց որ iCloud-ը լինի իր պոեզիան, թռնում է վերև, իջնում է պատկերի պես, իջնում է հողի մեջ, հետո նորից հետ է գալիս, դե ինքն էլ այ Սոնան է էլի, iCloud այ Սոնա։ Սոնան խելացի լինելով հանդերձ շատ ծյուրահավատ է, մանկապես ծյուրահավատ։ Նա շատ շռայլ է իր ցանկությունների մեջ, մարդկանց հանդեպ շատ մարդասեր է, շատ նվիրվող է, եւ նույնիսկ որպես քույրիկ երևի մեկը կարող է երազել այդպիսի քույր ունենալ, ինչպեսին նա է։ Հատկությունները բազմաթիվ են, չեն կարող ինչ-որ մեկը առանձնացնել, այսինքն եւ ընտանիքում եւ ընկերական շրջապատում նվիրվող, բարի, կարեկցող, հուզական աշխարհը շատ հարուստ է նրա։ Ինքը երբեք չի կենտրոնանա վատ բաների վրա, հենց այդտեղ իր ուժեղ լինելն է, ինքը հումորի կտա ամեն ինչ եւ կթեթեվացնի կյանքդ, դա հենց ուժեղությունն է էլի, չի բարթացնի ոչ մի բան։ Ես չունեմ մաքսիմումի երազ, բայց ունեմ մինիմալի ցանկություն։ Ես պետք է ունենամ գոնե 12 հավատարիմ ընթերցող։ Սա ինչ հաշվարկ է։ Այս հաշվարկը ճիշտ ասած ծնվել է պահի տակ, երբ ինձ հարցրել են, թե որքան ընթերցող կուզենայիք ունենալ, կամ շատ կարևոր է արդյոք որ դուք շատ ընթերցող ունենաք։ Իմ կարծիքով յուրաքանչյուր գրող բնականից ցանկանում է ունենալ ընթերցող, այլ կերպ նա չէր տպի պարզապես իր գործերը, նշանակում է արդեն կա ցանկությունը մեկ ուրիշի հետ կիսվելու։ Իսկ ինչու 12? 12, որովհետև 12 Քրիստոսը ուներ 12 առաքյալներ, եւ այդ 12 առաքյալը բավարար եղան, որպեսզի նրա ուսմունքը 2000 տարի եւ ավելի դեռևս գոյություն ունի։ Դա մի փոքր հումորային էլեմենտ է պարունակում իր մեջ, բայց նաև ճշմարտություն, այսինքն կարևորը ոչ թե քանակն է հետևորդների, քո հետնորդների կամ քո ընթերցողների, այլ որակը, թե որքանով են նրանք պատրաստ կրելու քո բերած պատգամը, որքանով են նրանք ընդունակ փրկվելու քո տողով։ Եթե ես կարծում եմ, որ եթե բանաստեղծը ունի 12 իսկապես իր տողին հավատացյալ մարդիկ, այն աստիճան, ինչպես Քրիստոսը ուներ 12 առաքյալները, պետք է որ բավարար լինի, որպեսի դա իսկ իհարկե աբստրակտ գաղափար է, որպեսի քո տողը գնա հարատևի, չեմ ասում հավերժանա, որովհետև այսօր ամեն ինչ այնքան արագ է փոփոխվում, որ ես վախ ունեմ, որ 100 տարի հետո մարդը նույն զգացողությունները չպիտի ունենա նույն բանի վերաբերյալ, հետևաբար նաև պոեզիան, գրականությունը կարող է եւ դառնալ ինչ-որ տեղ աբսուրդ, այսինքն մարդը կարդա մտածի, որ նախկինում այսպես զգացել են, բայց ինքը չունենա այդ զգացողությունը։ Շատ ցավալի բան է սա իմ համար, նյութ է, բայց հնարավոր է, այսօր այնքան արագ է փոխվում, մեր երեխաները մեզ նման չեն արդեն մտածում, հաջորդ սերունդը շատ ավելի արագ է փոփոխվում, եւ ամեն բան գնում է մարդու զգայարանները բթացնելու, եւ ես միշտ երջանկությունը փորձում եմ շեշտել, որովհետեւ դա հոգու ամենաերազային վիճակն է երջանկությունը, մենք դրան նայում ենք որպես հաճույք, քմահաճույք, այսինքն կարելի առանց դրան էլ ապրել, ինչ կա որ, ինչ պարտադիր է որ մարդը երջանիկ լինի, բայց այդպես չէ, մենք այդպիսով մենք երբ որ մենք մեր երջանկությունը դարձնում ենք երկրորդական, մենք մեր հոգեվոր կերպարն ենք դարձնում երկրորդական,
որտեղ մարդկային հոգին չունի ուրիշ դիստանցիա հաղթահարելու, քան երջանիկ լինելը։ Եթե մենք դա կողքի ենք դնում եւ գնում ենք անկախության, ազատության, ֆետիշացնում ենք այդ զգացողությունները առանց հասկանալու դրանց բուն իմաստը, օրինակ ես երբեք չեմ հասկացել անկախությունը ինչ է նշանակում, ընդհանրապես ինչից անկախ լինել, երբ որ տիեզերքում ամեն ինչ գոյություն ունի, որովհետեւ կա փող կապակցվածություն։ Պատկերացնել մի բան առանձին հնարավոր չէ, ամբողջ տիեզերքը փուլ կգա։ Այսինքն փոխանակ շեշտվի փող կապակցության, փող շահավետ կապակցությունները շեշտվեն, մեր մոտ շեշտվում անկախությունը անվերջ։ Լավ չի, որ մարդը այդ աստիճանի անկախություն ցանկանա, որովհետև ամենագեղեցիկ բանը, երբ մի մարդը կարիք ունի մեկ այլ մարդու, պատկերացնում եք, եթե որևէ մեկը կարիքը չունենար, ինչ կստացվեր աշխարհում, ինչպեսի տխուր մի հատ իրավիճակ կամ կյանք կամ պարզապես գոյություն, որտեղ դա կյանք էլ չի կարելի անվանել, եթե դու շփումներից քեզ լրիվ հանում ես, կախվածություններից հանում ես, ինչքան հաճելի է, երբ որ միտեղ մտնում ես, զգում ես, որ քեզ սպասում էին, որովհետև քեզանից շատ սպասելիք ունեն այդ մարդիկ, կախված են թեկուզ իրենց մի պահ լավ զգալու համար, կամ որևէ մեկ այլ, նյութապես մարդուն օժանդակել, հոգեբանորեն մարդուն, այսինքն մի մարդը կարիք ունի մեկ այլ մարդու, մարդը սոցիալական էակ է, այդպիսին է մարդ արարածը, եթե մարդը փոխվի եւ դառնա բոլորովին անկախ, գոյատևել ընտրող արարած, դա պիտի կոչվի մեկ այլ բան, ոչ թե մարդ։ Ուժեղ մարդ է, բայց ունի նաև թուլություններ։ Ես նկատել եմ նրա թուլությունը չար մարդկանց հանդեպ։ Նա շատ է վախենում չար մարդկանցից։ Եվ կարող է լրիվ աննկատ, առանց որևէ մի բառ ասելու, շատ լավ վերաբերմունքից հետո միանգամից կտրել հարաբերություններ այդ մարդու հետ, եթե նկատում է, որ դա չար մարդ է։ Մի քիչ տարօրինակ է իր այդ հատկությունը, եւ մյուսների համար շատ զարմանալի, որ ինչու այդպիսի լավ վերաբերմունքից հետո անմիջապես կտրեց հարաբերությունները մեզ հետ։ Երբ նա նկատում է չարություն, նա վախենում է եւ հեռանում է անմիջապես։ Բալետի տոմսեր էի առել, ինքը դեռ այն ժամանակ վշկական օֆիսում աշխատում էր դոկտոր Ջանոյանի մոտ։ Գնացի Սոնային, ձեռքով արեցի, որ արդեն եկել եմ, դա ընտեղել, որ միտեղ ես գնում, երկար պետքա քշես, որպեսզի չուշանանք, հասկացրեցի, որ արդեն ուշա, ինձանից առաջ մի հատ կին մտավ։ Ու շատ ցենց գյուղացի տգեղ կին էր մի հատ։ Ու Սոնան դուրս չի գալիս, ես ընդդեղից Սոն ուշանում եմ, բան։ Դուրս եկավ, իմ հարցի պատասխանը ինքը անմիջապես ասեց, էլի։ Ասեց, լի, գիտես ինչ կինա, երեք հատ ինչ երեխաներ ա դաստիարակել, մեկը Հարվարդում ա սովորում, մեկը Ելում ա սովորում։ Այսինքն ինքը մարդու մեջ այնպեսի մի բան կգտնի ու կծաղկացնի ու դու ինքդ էլ կապշես, որ վայ, ես այս տեսակն էի։ Գիտեք, Սոնան հենց ինքն է, ինչ իր բանաստեղության մեջ է, ես շատ պոետների եմ ճանաչել եւ մտերիմ եմ եղել եւ նախկինում եւ ճամփորդել եմ շատերի հետ, Սիլվա Կապուտիկյան, Համոսահյան, Վահագն Դավթյան, Ռազմիկ Դավոյան, կարող եմ անվերջ թվել եւ միշտ այսպես կողքից ուսումնասիրել եմ։ Սոնան շատ նման է ինքն իր բանաստեղծությանը, հենց բանաստեղծությունը ինքը Սոնան է։ Չափազանց անկեղծ, երբեք չթաքցնելով կրքերը, զգացմունքները, բնազները, մերկության չափ թափանցիկ զրուցակից է դառնում, երբեմն ապշում ես, երբեմն ապշում ես, ես մինչև հիմա կարծում եմ, որ կան բաներ, որ չի կարելի բանաստեղծականացնել, չէ, կան շատ պրոզայիկ, կյանքի, այսպես, բայց Սոնան այնպես նրբորեն է բանաստեղծականացնում, դա մանավանդ ինքը գրում է Վերլիբրով, գիտեք, ազատ բանաստեղծություն է գրում, այսինքն ինչպես ուզում ես գրիր, ուզում ես հանգերով գրիր, ուզում ես ազատ գրիր, կարևորը դա բանաստեղծություն լինի, որ կարդաս եւ քեզ փրկության ապ տանի, իսկապես որ պոեզիան փրկությունների շարքին է պատկանում, չէ, խոսք է։ Ես հիմա կընթերցեմ Սոնավանի մի շատ լավ բանաստեղծություն, Մորը նվիրված, ես խոսքիս մեջ ասացի, չէ, մոր կերպարը խմորոտ ձեռքերով, ուղղակի հանճարեղ բանաստեղություն է մեր հայ պոեզիայի մայրական շարքի մեջ, իր ամենալավ տեղերից մեկը կունենա։ Ես այս օրերիս Աստծուն կրում եմ վերնաշապկիս տակ,
տաքացի նման։ Ու բաժանում եմ ում որ պատահի։ Մեր խոհանոցում մեծ փայտյատաշտը միշտ նույն չափով էր լցված խմորով։ Մայրս կարծես, թե իր մատներից էր սարքում խմորը, կամ ավելի շուտ, խմորը կարծես մորս մատների մետամորֆոզն էր փայտյատաշտի մեջ։ Մայրս երբեմն փորձում էր սրբել քրտինքը դեմքի և 10 հավասար խմորի շիթեր մորս մատների ձգվում էին մինչև նրա ճակատը։ Հայրս ասում էր, որ խմորից է մայրս մեզ սարքել ու ծիծաղում էր։ Մայրս լռում էր ու շարունակում խմորի ճերմակ հրեշտակներ կախել մատների ծայրից։ Մայրս, երթվում եմ, կարող էր քայլել ջրերի վրա, թե կարողանար ձեռքերը մի կերպ պոկել խմորից։ Չնայած արդեն խոսեցիք երջանկությունից, այնուամենայնիվ ուզում եմ վերադառնանք այդ թեմային։ Ձեր գրեթե բոլոր զրույցներում արդեն թևավոր դարձած մի արտահայտություն շատ հաճախ եք կրկնում, որ կնոջ միակ օրինական պարտականությունը դա երջանիկ լինելն է։ Կարծես թե շատ վստահ եք ասում այս տողերի տակ ինչ պատկեսոնա։ Այս տողերը, ճիշտ ասած, ես ժառանգել եմ իմ հորաքրոջից, ով Վանում պատրաստվում էր ամուսնանալու, երբ թուրք ժանդարմները ներս մտան և ընդհատեցին նրա երջանկությունը, մարդկային կնոջ երջանկությունը, ընդհատված երջանկությունը իմ հիշողության մեջ, հորաքրոջս կենսագրության հետ է կապված, և ինքը այդքանից հետո միշտ պարտադրում էր, որ որքան կարևոր է երջանիկ լինելը, այդ զգացողությունը պահպանելը մարդու մեջ որքան կարևոր է։ Եվ իմ ընտանիքում հայրս ֆիզիկոս էր, նույնպես միշտ շեշտվել է երջանկությունը, և նույնիսկ հայրս այսպիսի խոսք ուներ մեկի մասին, որ խոսում էին, ասում էր, այս կինը ընդունակ է երջանիկ լինելու։ Եվ ես առաջի անգամ, երբ որ լսեցի այդ արտահայտությունը, մտածեցի, ոնց, ուրեմն ամեն մարդ չի կարող երջանիկ լինել։ Հետո որ անցան տարիներ, հարց տվեցի, հետո տեսա, ուսումնասիրեցի մարդկային կերպարները, հասկացա, որ իրոք ամեն մարդ չէ, որ կարող է երջանիկ լինել։ Դա նույնպես տրված զգայարան է, ինչպես Անատոլ Ֆրանսը ասում էր, Աստծոն ընկալելու համար մարդը ունի մեկ այլ զգայարան, առանձին զգայարան, ոմանք չունեն այդ զգայարանը։ Ես մտածում եմ, որ գուցե ունեն բոլորը այդ զգայարանը, բայց շատ կարևոր է, որ կյանքի ընթացքում զարգացնես այդ զգայարանը։ Այսինքն դա չընդունես որպես պատահականություն և անցնես, այսինքն մարդիկ շատ են վախենում երջանկությունից, որովհետև դա ժամանակավոր են ընկալում են որպես դավաճան, այսինքն երջանկությունը միշտ կարող է քեզ դավաճանել, մինչդեռ վիշտը շատ ավելի հավատարիմ է, քանի որ վշտի համար մենք ծեսեր ունենք, բայց երջանկության համար մենք չունենք ծեսեր։ Իմ կարծիքով ամեն բան արվել է, հատկապես կրոնի միջոցով, որպեսզի մարդու երջանկության ժամանակը տեղափոխվի դեպի հետմահու տարածք։ Մարդուն համոզել են, որ ինքը այս կյանքի ընթացքում պարտադիր չէ, որ երջանիկ լինի, որովհետև իրեն երջանկություն սպասվում է մեկ այլ իրականության մեջ մահից հետո։ Ես կարծում եմ, որ սա ամենամեծ վնասն էր երևի, որ կրոնը կարող էր հասցնել մարդուն, որովհետև երջանկությունը փորձ է պահանջում, եթե մարդը իր կյանքի ընթացքում չի փորձարկում երջանկությունը, ինքը մյուս աշխարհում էլ չի կարող երջանիկ լինել։ Եվ սերն է փորձ պահանջում, և երջանկությունն է փորձ պահանջում, և ես չեմ էլ կարող հավատալ, որ մի մարդ, որ երբևէ չի սիրել ինչ-որ մեկին կյանքում, հանկարծ կարողանա Աստծուն սիրել։ Այսինքն կարող է ասել սիրում եմ և մտածել, որ դա է սիրելը, բայց ինքը չգիտի, թե ինչ է սիրել, եթե ինքը չի սիրել, չէ՞, բնականաբար։ Այսինքն ինչպես կարող ես սիրել չերևացող, չտեսնված ինչ-որ մեկին, որին չես ճանաչում և չես տեսել, երբ որ դու ընդունակ չես նույնիսկ քո կողքի մարդուն սիրելու։ Գիտեմ, որ այս թեմայի շուրջ շատ քնքուշ կպատմեք, Տիկինսոնը։ Ուզում եմ պատմեք, թե ինչպես եք հանդիպել ձեր երջանկահիշատակ ամուսնուն, բժիշկ, բարերաշ Լուբաշ Ջանոյանին։ Այնքան դժվար է ընդունել այս պահին, որ ինքը չկա, որտեղ արդեն 1.5 տարուց ավել է անցել, բայց ես դեռ արթնանում եմ այնց զգացողությամբ, որ ինքը վերևում է, ես ներքևում, մենք երկհարկանի տան մեջ ենք բնակվում մեծ, և
հաճախ ինքը աշխատում էր ներքևում, ես վերևում ինքը ներքևում, եւ միշտ գիտեինք, որ երկուսը գիտեինք, որ կա մյուս մարդը, բայց կարող է որվա ընթացքում մի ժամ շփվեինք ընդամենը իրար հետ ընդհանրեն, բայց այդ զգացողությունը, որ մեկ մարդը կա այնտեղ, արդեն քեզ տալիս էր այդ ոգևորություն, այդ թևերը, այդ ազատության քանակը, որ ես երբեք չեմ վերագտնի իմ կարծիքով, որովհետև ես հիմա եմ հասկանում, որ հանձինս մի բարի ես կորցրել եմ իմ ազատությունը, որովհետև թվում է, թե հակառակը պիտի լիներ, չէ, բայց իրականում այդպես չէ, որովհետև ես իմ ազատության ու երջանկության զգացողության մեջ միշտ ունեցել եմ իր ներկայության կարևորությունը, այսինքն առանց դրան չեմ պատկերացրել իմ երջանկությունը կամ իմ ազատ լինել։ Ես ազատ էի, որտեվ ինքը ինձ ամեն տեսակի ազատություններ էր տվել։ Ես հիմա չգիտեմ դրանք ումից պետք է վերցնեմ, կամ ինչ-որ մեկից պետք է վերցնեմ, թե ոչ, ես ինչ-որ մեկին պետք է ինչ-որ բան հարցնեմ, թե ոչ, ու դա ինձ դնում է շատ ոչ հաճելի հոգեկան վիճակի մեջ, խառնված։ Ես վերջերս մի բանաստեղծություն էի գրել, որ շատ արձագանք ունեցավ, կարծես հայտնաբերել եմ, որ կարծես սիրելն էր իմ հիմնական գործը այս աշխարհում, եւ հիմա գործազուրկի պես եմ ինձ զգում։ Իսկապես ունեցել եմ այդ զգացողությունը, բնականաբար նախքան գրել այդ մասին, որտեւ ուզում էի հասկանալ ես ինչ եմ զգում, եւ հանկարծ հասկացա, որ ես գործազուրկի պես եմ զգում։ Կարծես ինչ որ մեկը ինձ գործից հանել է կամ կորցրել է աշխատանքս, ու չգիտեմ, պիտի նորից կարողանամ գտնել թե չէ։ Շատ տարօրինակ, բայց շատ իրական զգացողություններ են դրանք։ Եվ այդ պատճառով ես կարծում եմ, որ ես իմ ազատությունն եմ կորցրել, իմ ապրելու օդը ինչ-որ տեղ, որի մեջ ես հարմարավետ էի ինձ զգում, ու հիմա կարծես մոլորակը նորից իմ չափսերով պետք է վերակառուցեմ, որպեսզի կարողանամ այնտեղ երբևիցե զգալ նույն ազատության նույն չափը կամ ոգևորության նույն չափը, ինչ ունեցել եմ։ Բայց կարծում եմ, որ ժամանակը ինչ-որ բաներով օգնում է, չնայած վստահ չեմ, որ ամեն ինչով է օգնում, բայց որոշ հարցերում գուցե մտածնում է, որ այդքան էլ չէի ուզենա անկեղծ ասած ինձ չի մխիթարում, երբ մարդիկ ասում են որևէ կորուստ ունեցող մարդու, ոչինչ, ժամանակը կանցնի, կհաշտվես եւ այլն։ Ես մտածում եմ, որ մարդը պետք չի ամեն ինչի հաշտվի, այդ հաշտվելն է, որ մարդուն ստորակարճ դարձրեց ամեն առումներով դարերի ընթացքում, պետք չի ամեն ինչի հետ հաշտվել։ Նույնիսկ մահվան հետ երբեմն պետք չի հաշտվել, պետք է մարդը չկարողանա, որոշ բաներ մարդը պետք չկարողանա հաշտվել դրանց հետ ուղղակի։ Ես դա չեմ կարծում։ Երջանկությունն ինչ բաղադրիչներ ունի։ Երջանկությունը երևի հորս հավատալով ասեմ, նախ բաղադրիչը երջանիկ զգալու կարողության, այդ զգայարանի քո մեջ, որը փոքրուց պետք է զարգացված լինի քո մեջ։ Ես օրինակ այսօր հետ եմ հիշում եւ կարող եմ թվարկել բազմաթիվ պարագաներ, եւ ես հիշում եմ ոչ թե մորս դեմքը, այլ ես հիշում եմ իմ գիտակցությունը, որ մայրս երջանիկ է։ Ես զգացել եմ այդ, ֆիքսել եմ իմ մոտ, որպես մայրս հիմա հայելու մեջ է նայում, ինքը երջանիկ է, ես զգում եմ իր հայացքից, որ ինքը երջանիկ է, պետք էլ չի որ ասի։ Դա երջանկությունը դարել է ինչ-որ կոնկրետ բան, ոչ թե աբստրակտ բան, այլ կոնկրետ բան, որը ես կարող եմ նկարել, ասել, որ ահա երջանիկ եմ մայրս, վերջ։ Եվ բաղադրիչը հենց դա է, երբ որ դու ֆիքսել ես քո մեջ այդ պահը, այդ երջանկության, որի իր մեջ ունի ինքնաբավություն, անպայման ունի ինքնաբավություն, եւ մարդը իրեն վատ է զգում, եթե ինքը պատկերացնում է, որ ես այստեղ եմ, բայց կարող էի լինել այնտեղ։ Վատ զգալու հիմնական նախապայմանը դա է, որ ես կարող էի լինել այսպիսին, բայց ահա այսպիսին եմ։ Այդ երկուսի միջև առաջացած ճեղքը, ինչպիսին է իրականությունը եւ ինչպիսին կարող է լինել իրականությունը, որքան խորն է դրա մեջ ճեղքը, այնքան մարդը վատ է զգում իրեն, եւ հակառակը, որքան ավելի հարթ է եւ չկա այդ ճեղքը, մարդը իրեն երջանիկ է զգում, եթե բաղադրիչ ցանկանանք ասել, դա է։ Մարդը ուղղակի գոհ է, բավարարված է իր իրականությամբ, եւ իր իրականությունը այն է, ինչ ինքը կցանկանար որ լիներ, այսինքն դրանք համընկնում են իրար հետ։ Եվ ես այս զգացողությունները միշտ ունենում եմ հատկապես հայրենիքում, ես նույնիսկ բանաստեղծություն ունեմ այդ մասին գրված, որ ինչի՞ս է պետք հավատքը կամ աղոթքը, երբ որ ես այնտեղ եմ, որտեղ կցանկանայի, եւ ես այն եմ, ինչ կցանկանայի լինել, այսինքն ինչի համար է աղոթում մարդ մի բան, որ տրվի իրեն, իր մոտ պակաս է կամ չկա, չէ,
ես այստեղ հայրենիքում այդ զգացողությունը այնքան հաճախ եմ ունենում, որ տծնվել են այդ տողերը, այսինքն ինչի համար աղոթ եմ, եթե ես այնտեղ եմ, որտեղ կցանկանայի լինել եւ այն եմ, ինչ կցանկանայի, ով կցանկանայի լինել։ Երջանկությունը հենց պահանջում է, որպեսզի մենք կարողանանք կամ ընդունել մեր իրականությունը որպես այնպիսին, ինչպիսին կա եւ դրա հետ հաշտ լինել, եւ կամ եթե չենք հաշտվում դրա հետ, ապա ինչ-որ քայլ անել, որպեսզի դա ավելի մոտ դառնա, բայց երբեք չհրաժարվել այդ քայլից, ասել ոչինչ, հարևաններն էլ երջանիկ չեն, այսօրով է երջանիկ, որ չէ, հայերի մոտ շատ ընդունված է, ասում են ոնց ես, ասում են այսօրով է լավ, որ ասում ես լավ չեմ, բան, ասում են դե այսօրով է լավ, որ բայց ինչու, չէ՞ որ նվեր է կյանքը Աստծո կողմից, այնպիսի չքնախագույն նվեր, որ Աստված ինքը գայթակղվեց եւ ցանկացավ մարդ դառնալ, չէ՞, բայց մենք ոնց կարող ենք այդ մեզ տրված նվերը քան անտեսել ու ասել ոչինչ էլ կարամ, ցենց էլ ապրեմ, ցենց վատ զգալով էլ կարելի ապրեմ, ի՞նչ պարտադիր է որ լավ զգամ, բայց ինչու, ի՞նչ պատճառով, չէ՞ որ մի մարդը կարող է նաեւ մյուս մարդուն զգալ տալ լավ, փոխել նրա իրականությունը, օգնել ինչ-որ բանով, կիսել երջանկության ցավի տարածքը նույնիսկ, մարդ արարած այդպիսին է, սոցիալական էակ է, բայց ինչու ենք մենք այդքան հեշտությամբ համակերպվում վատ զգալու հետ, ապ երջանիկ լինելու մտգիտակցության հետ, կարծում եմ, որ մի սխալ, շատ սխալ բան կա այս ամենի մեջ։ Հեշտ է Նուբար Ջանոյանի համար նվաճել Սոնավանի միտքն ու սիրտը։ Չէ, չեմ կարող ասել, որ հեշտ էր, դա մի քանի տարվա ընթացք ենթադրեց երկուսիս կողմից, իր կողմից, այո, իր կողմից, ըստ իր բացատրության, առաջին անգամ, երբ ես հայտնվեցի իր գրասենյակում, գործ էի փնտրում, ճիշտն ասած, աշխատում էի Kaiser Hospital-ում, բայց երբ որ բաժանվեցի երեխաներիս հորից, ուզում էի, որ լրացուցիչ աշխատանք էլ ունենամ, և լսեցի, որ իր մոտ աշխատանքի տեղ կա, ինքը անձնական կլինիկա ուներ, և որոշեցի նաև այնտեղ աշխատել, և առաջին անգամ, երբ հանդիպեցի իր կլինիկայում, իր ասելով, ինքը որոշեց իր մտքի մեջ, որ ես եմ ու վերջ այդ կինը, ինքն էլ էր այդ ընթացքում բաժանված և առանձին էր ապրում, և ասում է, երբ որ տեսա քեզ, մտածեցի, որ սա այն կինն է, ում ես փնտրել եմ այսքան տարի, և այդ պարկյանից սկսած մինչև իր մահվան օրը, դա էր իր վարկածը, և միշտ մնաց հավատարիմ իր խոստմանը։ Ինձ համար ոչ, ես բոլորովին մտքովս չէր անցնում, որ մենք միասնական 30 տարվա կյանք կարող ենք ունենալ, ես նոր էի բաժանվել և 3 երեխաներ ունեի, դա կնոջ համար երևի ամենահամարձակ քայլն է, բաժանվել ամուսնուց 3 երեխաներով օտար երկրում, երբ չունեի ոչ մի հենարան, իմ հարազատները ևս դեռ Հայաստանում էին, չէին եկել դեռ այնտեղ, ես մենակ էի, այսինքն և ֆիզիկապես, և հոգեբանորեն, և չունեի որևէ մի տեղ գնալու, բայց որոշել էի, որ իմ կյանքի համար ճիշտ քայլ եմ անում, համարձակությունը գալիս էր դրանից, այդ վստահությունից, որ ինչ-որ տեղ իմ կյանքը չի ընթանում այն հունով, ինչով որ ես եմ պատկերացրել, չեմ կարող շատ բողոքներ ներկայացնել երեխաների հորից առաջին ամուսնուցս, որովհետև իսկապես չենք ունեցել շատ մեծ կոնֆլիկտներ, կոնֆլիկտը եղել է միայն հոգեբանական, ես զգացել եմ, որ ես ճիշտ հասկացված չեմ, թեպետ ինքը ասում էր, որ ինքը երբևէ ավելի շատ չի կարող սիրել որևէ մեկին, մինչև հիմա հավատում եմ դրան, բայց իմ կողմից դա չէր ընկալվում որպես սեր, այն էլ այդ չափի սեր, մի խոսքով արժեքային համակարգների տարբերություն գոյություն ուներ, երևի երիտասարդ էինք և աճեցինք տարբեր ուղություններով, դա ևս հնարավոր է, մի խոսքով համարձակություն արեցի և որոշել է այլևս երբեք չամուսնանալ, ինքս իմ մեջ որոշել է, որ կզբաղվեմ իմ սիրած գործով, պոեզիան և երեխաների հետ կլինեմ, ու այդքանով պիտի բավարարվեի, շատ վստահորեն էի որոշել չամուսնալ իդեպ, բայց
Նուբարին հաջողվեց այդ առաջի 2-3 տարիների ընթացքում ինձ համոզել, որ միասին ապրելը ավելի ճիշտ կլինի մեր համար, որովհետև բնականաբար կազատվեմ բամբասանքներից, որովհետև երբ որ բաժանված կինը ինչ-որ մեկի հետ հանդիպում է, գիտեք մեր հանրությունը ինչ ռեակցիա է տալիս, հատկապես Ամերիկայում մի կարծեք Գլենդելը հայկական համայնք է եւ այնտեղ ամեն ինչ ավելի թափանցիկ է, քան այստեղ։ Ես ընդհանրապես հակված չեմ շատ մեծ ուշադրություն դարձնելու բամբասանքին, բայց գալիս է մի պահ, որ դա քեզանից խլում է էմոցիոնալ ժամանակ։ Եվ Նուբարի տեսակին ծանոթանալով հասկացա, որ հնարավոր է ապրել միասին, բայց չլինել, չխեղդել միմյանց, սիրով թեկուզ, իրար տալ ժամանակ, տարածություն, ազատություն։ Եվ ինքը իսկապես խոստացել էր այդպիսին լինել։ Եվ մենք իրար խոստումներ չենք տվել, ես իրեն նույնիսկ մեր ամուսնության ժամանակ, որը տեղի ունեցավ Լաս Վեգասում, քահանան հարցրեց, տեր ես, ինքը իհարկե տեր եմ մինչև կյանքիս վերջը, իսկ ես ասեցի, ես մինչև ձանձրանամ տեր եմ։ Եվ իրեն ասել եմ, ես քեզ ոչինչ չեմ խոստանում, բացի նրանից, որ քեզ չեմ ձանձրացնի։ Եվ ինքն էլ ասեց, ես էլ կփորձեմ քեզ չձանձրացնել, եւ այդ խոստումը, այսինքն ոչ թե մեզ մահը բաժանի, այլ մեզ ձանձրույթը կարող էր միայն բաժանել, բայց ցավոք սրտի մենք չհասցրեցինք այդ պահին, կամ գուցե ոչ թե ցավոք սրտի, այլ բարեբախտաբար ոչ ես էի հասցրել իրեն ձանձրացնել, ոչ էլ ինքներ ինձ հասցրել ձանձրացնել, եւ դա 30 տարվա մի ամբողջ կյանքի պատմությունն է, այսինքն մենք մի 30 տարի ապրեցինք միմյանց հետ առանց միմյանց ձանձրացնելու, իմ կարծիքով սա շատ ռեկորդի արժանի է, ռեկորդ է ինչ որտեղ մարդկային։ Եվ ինձ երբ որ հարցնում են, ինչն է պատճառը, արդյոք այդքան միավորվել, դառնալ մեկ, որ ոչ մի կոնֆլիկտ չլինի ձեր միջև, ես ասում եմ, որ ընդհակառակ, ոչ թե միավորվել, դառնալ մեկ, այլ պահպանել այն ճշգրիտ դիստանցիան երկու անհատների միջև, որը չի սպառնում ոչ քո անհատականությանը, ոչ նրա անհատականությանը, եւ կամովից զուլվել, երբ որ ցանկանում ես զուլվել, ոչ թե որովհետեւ պարտավոր ես, որովհետեւ կինն ես, որովհետեւ ամուսինն ես, որովհետեւ ցանկանում ես, այսինքն ամեն գործողության, ամեն թեկուս ընկերական հպման միջև ժամանակ գոյություն ունի ցանկանալ բառը։ Ես ցանկանում եմ դիպչել քեզ, դու ցանկանում ես դիպչել ինձ, մենք ցանկանում ենք այսօր միասին կինո գնալ կամ ընդհանրապես այսօր իրար չտեսնել, որովհետև հարաբերությունը ինքը կենթանի էություն է, հարաբերությունը աբստրակտ բան չէ, որ մի կողմ դնես, ինքը օդի կարիք ունի, որպեսզի շնչի։ Եվ երբ որ դու տալիս ես այդ օդը, այդ հարաբերության մեջ պետք է քամի խաղա անպայման երկու հոգու միջև, եթե այդ քամին չի խաղում, ինքը դատապարտված է, այդ հարաբերությունը դատապարտված է մահվան, այսինքն վերջի է դատապարտված։ Իսկ եթե դու թույլ ես տալիս այդ կենսական քամին շրջանառի երկուսիդ միջև, և կա վստահություն, փոխվստահություն, և կա դիմացինի տարածքը, էմոցիաները, նրա թերությունները ընկալելու և հումորով ընկալելու դիմացինի թերությունները, ոչ թե կենտրոնանալու դրա վրա, որովհետև աճում է այն, ինչի վրա մարդը կենտրոնանում է, եթե դու թերությունն ես դարձնում քո կենտրոնացման առարկան, ինքը կաճի, կմեծանա, փոքր թերությունը կտվա շատ սարսափելի, բայց երբ որ դու մարդու առավելությունն ես աճեցնում, ջրում, խնամում, հոգտանում, դա է մեծանում, և մեր հարաբերության գաղտնիքը դա էր, ոչ թե որովհետև ես թերություն չունեի կամ ինքը, ոչ, երկուսս էլ ունենք մեր մարդկային թերությունները, բայց այնքան սիրելի էին նույնիսկ այդ թերությունները, որ առանց դրան ես ուղղակի չեմ պատկերացնում ամբողջականության մեջ այդ մարդուն, պետք է լինեն այդ թերությունները։ Եվ երկուսս էլ ավելի սիրելով այդ թերությունները, հումորով, նույնիսկ մեծացնելով, ծաղրի ենթարկելով այդ թերությունները, կարողանում ենք դա դարձնել ոչ թե այսպես ստրեսի աղբյուր, որ ախ ինչու Երանի այսպես չլիներ, Երանի այնպես լիներ, այլ ընդհակառակ ինչ լավ է, որ ինքը այդպիսին է, որ այս թերությունը ունի,
ինչ վատ կլիներ, եթե ինքը այսպես ինչ չլիներ։ Ինչի համար է ափսոսում Սոնա Վանը։ Ճիշտ ասած, այս խորը ափսոսանքներ չունեմ կապած իմ կյանքի հետ։ Բարեբախտաբար չունեմ խորը ափսոսանքներ, որտեղ այն ամենը ինչ արել եմ նույնիսկ համարձակության պահին եւ մտածելով, որ շատ հնարավոր է, որ ես սխալ դուրս գամ, պարզվի, որ ես սխալ կայել եմ արել։ Ինչպես օրինակ երեք երեխաներով բաժանվելը, ես գտնում եմ, որ կյանքը ինձ չի հուսախապել։ Այսինքն ես չեմ կարող ասել, որ ես սխալ կայել եմ արել, որը շատ կարևոր է, որտեղ երկրորդ անգամ կատարված սխալը եթե մեն ժամանակը կյանքի չի բավականացնում այդ սխալը ուղղելու համար։ Եվ այդ առումով երջանիկ եմ, որ իմ կատարած համարձակ քայլը պարզվեց, որ Աստծո կողմից ընդունելի էր, այլ կերպ չեմ պատկերացնում, թե ինչու է Աստված ինձ այսքան շատ սիրում, որովհետև ուրեմն ընդունել է, որ ես ճիշտ քայլ եմ արել։ Այդպես եմ ուզում մեկնաբանել, որտեղ հպստահ եմ նաև, որ սիրում է Աստված ինձ, չունեմ որևէ պատճառ ասելու, որ չի սիրում, չի հուսախապել ինձ։ Ընդհակառակ, ինչ ցանկացել եմ, միշտ ինձ, եթե մի հատ եմ ուզել, ինձ մի քանի հատ մի անգամից է տրվել։ Այդ առումով ուրախ եմ եւ չունեմ խորը ափսոսանքներ, ցավոք սրտի, բայց ունեմ մարդկային ափսոսանքներ, օրինակ ափսոսում եմ, որ ես հնարավորություն չեմ ունեցել, այ մի քիչ առաջ ձեր հետ խոսում էի այդ ցիկլը, այդ զավեշտական ցիկլը ընդհատելու, օրինակ ես կուզեի լինել այն մարդը, որ ընդհատեց պատերազմի ցիկլը, որպես ազդեցություն, հակազդեցություն շղթա, ընդհատեց այդ ցիկլը մոլորակի վրա եւ այսօր այդ պատերազմներ չեն լինելու, որովհետեւ ճիշտ ժամանակին շրջվեց հակառակ այտը եւ դիմացի հակառակորդը իրեն շվարած վիճակի մեջ հայտնվեց ու այդ ցիկլը այլևս չշարունակվեց։ Եվ կուզեի, որ բոլորը այս կերպ ընկալեն Քրիստոսի այդ խորհուրդը, մի այդ տուրի, ոչ թե որպես թուլություն, այլ որպես հնարամտություն, ուղեղի հանճար, մտքի հանճար, որ գտել է ձևը, ինչպես ընդհատել զավեշտական շղթան. Ես քեզ խփեմ, դու ինձ, ես քեզ, դու ինձ։ Այնքան հասկանալի է, որ նույնիսկ պետք չի մտածել դրա մասին, բայց եթե որ մտածում ես, որ մյուս այդը տես տալիս, ուզում ես ընդհատես այդ շղթան, ուզում եմ, որ բոլորս կարողանանք ինչ-որ մի զավեշտական, չարաբաստիկ շղթա այս աշխարհում ընդհատել, եւ դրա համար եմ ափսոսում, որ ես չեմ կարողացել ընդհատել որևէ շղթա։ Շնորհակալ եմ Տիկինսոնե, անչափ գեղեցիկ եւ հետաքրքիր զրույցի համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Ձեզ հետ հայ պերսոնաներ։ Կհանդիպենք։